Բարի լույս, խորհրդարան, հարգելի քաղաքացիներ, նախագծի նպատակը տարեց բնակության մեր թոշակառուների, նպաստառուների սոցիալական վիճակի բարելավումն է։ Ինչպես առաջարկում ենք, որ աշխատանքային և զինվորական կենսաթոշակները ինդեքսավորվեն յուրաքանչյուր տարի։ Ինչու այս առաջարկը։ Վերջին տարիներին մենք միջինը տարեկան 7% գնաճ ենք ունենում։ Շատ ավելի թանկանում են պարենային ապրանքները, սակայն կենսաթոշակներն ու նպաստները չեն ավելանում։ Վերջին բարձրացումը 2600 դրամով վերաբերել է 480,000 թոշակառուներից ընդամենը 21,600 մարդու։ Այսինքն, մեկ տարի առաջ նույն թոշակով մարդը կարողանում էր գնել այսքան ապրանք, այս տարի ավելի քիչ։ Գնողականությունը նվազում է։ Եվ սա մեր ամենաանապահով շերտերի համար։ Նկատի ունեցեք, միայն պարենային ապրանքների արժեքը մեկ մարդու համար 37,800 դրամ է, իսկ սպառողական նվազագույն զամբյուղի արժեքը 71,000 դրամ։ Միջին աշխատանքային կենսաթոշակը 44,000 դրամ է։ Թանկանում է ջուրը, էլեկտրաէներգիան, գազը։ Պետության պարտականությունը և սա նաև սահմանադրական պահանջը թույլ չտալ մարդկանց վիճակի վատթարացում։ Ինդեքսավորումը մասամբ կլուծի այս հարցը։ Մանավանդ այս կառավարությամբ 2021-2026 թվականների ծրագրում բառացի գրված է. կենսաթոշակի, նպաստի, չափի և սպառողական գների ինդեքսի ցուցանիշների միջև փող կապակցության ապահովումը աշխատանքի սոցիալական պաշտպանության բնագավառում կառավարության որդեգրած քաղաքականությունն է։ Այդուհանդերձ, կառավարությունը բացասական եզրակացություն է տվել նախագծերի փաթեթին, ասում են տնտեսական հնարավորություններ, ոլորտի ճկունություն, ֆինանսական կայունություն, ընդհանուր ֆրազներ։ Ասում են, խոստացել ենք, բայց չենք անի։ Սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի ԿՊԱ-ական մեր գործընկերները բնականաբար բացասական եզրակացություն են տվել, սակայն ուզում եմ հավատալ, կարծում եմ, որ ազգային ժողովը այս ողջամիտ առաջարկը չի մերժի, առնվազն կընդգրկի օրակարգ։ Մանավանդ ես առաջարկել եմ, որ օրենքը ուժի մեջ մտնի 2023 թվականի հունվարի 1-ից։ Շնորհակալ եմ։